լեզվաբան, գրականագետ, փիլիսոփա, գիտությունների դոկտոր Մանուկ Աբեղյանի ծննդյան օրն է։ Այս արդով մենք հյուրընկալել ենք Մանուկ Աբեղյանի անվան գրականության ինստիտուտներին բանաստիական գիտությունների դոկտոր պարոն Վարդան Դևրիկյանին։ Շնորհակալություն մեր հրավերը չմերժելու համար։ Ես էլ եմ շնորհակալ հրավիրելու համար։ Պարոն Դևրիկյան, այսօրվա երիտասարդությունը որքանով է տեղյակ, որքանով է ճանաչում Մանուկ Աբեղյանին։ Ես կարծում եմ, դժբախտաբար այնքան էլ չի ճանաչում, եւ դա ոչ թե Աբեղյանի հետ է կապված, այլ եթե նայենք, մենք նույնիսկ այսօր խնդիր ունենք, թե այսօրվա երիտասարդությունը որքանով մեր ընթացիկ գրականության է, ելչ ասած դասական գրականության է, եւ դրանից հետո նոր ասենք գրականագետներին ճանաչելու հարցը պետք է լինի, բայց եթե ասենք ավելի ընդհանրացված մոտենանք, բնականաբար Ղևոնդ, բնականաբար Մանուկ Աբեղյանը Ղևոնդ Շանի եւ ելի մեր մի շարք դասական հայագետների շարքում ամենահիշվող եւ ամենահղվող հայագետներից մեկն է, այնպես որ նրա գիտական հանրաճանաչությունը ժամանակի ընթացքում չի նվազել։ Ավելին, պետք է ասել, որ Աբեղյանը այն գիտնականներից է, մեր դասականային հայագետներից է, որի հայտնած դրույթները դիմացել են ժամանակի փորձություններին, եւ ասենք կան գիտնականներ, որոնք մեծություններ են, բայց մենք այսօր ասում ենք նրանք գրապատմական արժեք ունեն նրանց որոշակի, այսինքն ժամանակի ընթացքում այդ տեսությունները վերանայվել են, խմբագրվել են, եւ մենք նրանց գնահատում ենք, որ իրենք ժամանակին այս ըմբռնումներն են արտահայտել։ Աբեղյանի դեպքում մենք կարող ենք ասել, որ Աբեղյանի գրեթե բոլոր տեսական դրույթները դիմացել են ժամանակի քննությանը, եւ եթե ինչ-ինչ փոփոխություններ կան, ապա դրանք առանձին բանասիրական, փաստագրական, տեքստաբանական, աղբյուրագիտական հարցերում են։ Աբեղյանի կյանքում մեծ դեր է խաղացել Շուշիում ապրած տարիները։ Նա այնտեղ առաջին բանաստեղծների ժողովածուն է հրատարակել Դավիթ եւ Մհեր որպես մշակութային կենտրոն։ Գիտեք, այդ հարցը բնականաբար այսօր շատ սրտի ցավով մարդու սիրտը ճճմլվում էլա, կամ ինչպես ասենք, եթե մենք հիշում ենք Լեոյի նշանավոր պատմություն Շուշիի թեմական դպրոցի աշխատանքը, որովհետև Շուշին իրապես հայ մշակույթի կենտրոնն էր, եւ հոգեբանային այսօր դժվար է խոսել, ես չգիտեմ ինչ ասեմ, անցյալով թե ապագայի հավատով։ Ամեն դեպքում Մանուկ Աբեղյանի կյանքում Շուշի նշանակալից տեղ է գրավում, որովհետև նա այնտեղ է սկսել իր գիտամանկավարժական գործնեությունը։ Պետք է ասել, որ Մանուկ Աբեղյանը իր ամբողջ կյանքով անխզելիորեն միաժամանակ թե գիտնական է եղել, եւ թե մանկավարժ ուսուցիչ է եղել, եւ երկու առումներով էլ բարի բուն իմաստով, եւ շատ խորհրդանշական է, որ Աբեղյանի առաջին տպագիր գործը դա նվագներ իր բանաստեղծություններն են, որոնք ավելի շատ ինքը որպես գիտնական է կարելի ասել գրել, որոշակի թեմաներով, որոշակի տեսական դրույթներով, եւ դա թերևս խանգարել է, որպեսզի այդ բանաստեղծությունները ավելի կենթանի լինեն, այդ չափածո ստեղծագործությունները։ Սա այն դեպքն է, երբ որ գիտելիքը խանգարել եւ ոչ թե օգնել է բանաստեղծություն գրողին, բայց ամեն դեպքում շատ կարեւոր էր, որ առաջի գործը բանաստեղծությունները այդպես հրատարակել է, եւ Աբեղյանը ինքը հասկացել է, որ հոգեբանորեն պետք է ձեռք փազատվել, փակել կյանքի իր այդ էջը։ Դա շատ շատերի մոտ է լինում, երբ որ մարդիկ մտածում են, այ մի որևէ շարք եթե տպեն, հասարակությունը, հանրությունը ցնցված կմնա, ասենք երկար ժամանակ խորթային տայինեն այդպես էլ մարդ ասում էր, եթե գարունում մի շարք տպի, տեսեք ինչ է լինելու, եւ երբ որ արձագանք չէր լինում, մարդ հասկանում էր, որ ասենք դա իր կոչումը չի, եւ Աբեղյանն էլ բնականաբար հասկանում է, որ բանաստեղծությունը իր կոչումը չի, եւ նույն 1888 թվականին նա հրատարակում է ուրեմն Սասնած ծռերի լավագույն պատումներից մեկը, որը գրի էր առել Նախո քերուց ալա մոկացի, որը ճեմարանի պահակն էր, եւ ահա դա կարելի ասել Սրվանցյանից գրառումից հետո Սաստեղության երկրորդ գրառումն է, եւ մեր լավագույն պատումներից մեկն է Սասնա ծռերի, որտեղ Աբեղյանը ոչ միայն պարզ գրառող է, այլև գիտեք բարբարային գործերը այդ գրառումները հրատարակելու համար որոշակի տարադարձական սկզբունքներ էին պետք, եւ փաստորեն այս երկրորդ գրառման մեջ Աբեղյանն արդեն ներկայացնում է նաեւ այդ տարադարձման սկզբունքները, թե ինչպիսին պետք է լինի էպոսի տարբերակների գիտական հրատարակությունը։ Աբեղյանի համար շատ կարեւոր էր, որ նա կրթություն ստացավ Գերմանիայում, այդ ճշգրիտ մտածողությունը, ընդհանրապես պետք է ասել, ինքը այդ ռեալ մտածողության քննական ոգի ուներ, որը ավելի ձևի մեջ դրվեց Գերմանիայում։
Այնտեղ հայ ժողովրդի հավատալիքները թեմայով նա ստացել է փիլիսոփայական գիտությունների կոչում։ Հովանավորել է Մանթաշյանը։ Որքանով մենք այսօր ունենք այդպիսի մեկենասներ։ Միգուցե մի անկյունում մեծանում է փոքրիկ գիտնականը։ Կան այսօր մեկենասներ։ Այո, դուք շատ ճիշտ հարց տվեցիք, որովհետև պետք է նշել, որ դասական հայագետների մեր առաջին սերունդը ավանդական հայագետներ, կարելի ասել Մխիթարյան շրջանի հայագետներն էին, որից հետո արդեն 19-րդ դարավերջից դասական հայագետների սերունդը եւ արևելահայ այդ դասական հայագիտության սերնդի մեծությունների համար մենք պարտական ենք երկու անձնավորության, մեկը Գևորգ 4-րդ իրապես մեծագործ հայրապետն է, ով հիմնեց Գևորգյան ճեմարանը, եւ եթե նայենք բոլոր նշանակալից մեր դեմքեր այդ շրջանի, իրենց կրթությունը ստացել են ճեմարանում, այնուհետև տարբեր բարերարների եւ հատկապես Մանթաշվի շնորհիվ այդ ուսումը շարունակել են Եվրոպայում։ Այսինքն եթե չլիներ այդ մեծագործ հայրապետ և չլնեին այդ բարերարները, անպատկերացնելի կլիներ, թե ինչքան աղքատիկ կլիներ մեր գիտությունը այսօր, և մենք ինչքանով անպատրաստ կդիմագրավեինք տարբեր կեղծարարությունները, և ընդհանրապես մեր հայագիտության աստիճանը բավականին ցածր կլիներ։ Դա իրապես բարեբախտություն էր, որ գիտության զարգացման այդ փուլում ահա նման մեծություններ եղան, և պետք է հիշել, որ Մանթաշովը նաև Կոմիտասին է հովանավորել, որ անգամ Կոմիտասի պես երևույթը միգուցե այն չլիներ, եթե չլիներ այդ հովանավորությունը, որպեսզի նա դարձյալ չգնար Եվրոպա ուսաներ, եւ ձեր տված հարցը իրապես շատ կարեւոր է, բայց դժբախտաբար մեր այսօրվա կյանքը արդեն հասել է այնտեղ, որ մենք խնդիր ունենք, ասենք այդ պատրաստված երիտասարդների պատանների անգամ մեր հայաստանյան բուհերում ուսանելու խնդիրն է։ Առաջի հերթին առաջ խնդիրը, որ լուծենք, դա պետք է լինի, որպեսզի այդտեղ գոնե օշտված տաղանդավորները կարողանան սովորել, եւ հաջորդ հետ բուհական կրթության մագիստրատուրայից հետո ասպիրանտուրայի խնդիրները արդեն կարողանան լուծել թե եվրոպական եւ թե Ռուսաստանի բարձրագույն ուսումնական հաստատություններում եւ գիտական կենտրոններում, եւ ես կարծում եմ, որ նման բարերարները շատ կարեւոր կլինի, որպեսզի իրենց միջոցները ներդնեն նաեւ հենց Հայաստանում ուսումնական գործի կազմակերպման համար, որովհետեւ մենք ունենք արդեն պատրաստի կառույցներ, եւ այս վերջի 3 տարիների մեր անփառնակ իրականությունը 18 թվականի ապրիլից հետո այն ինչ որ բերվեց մեր ժողովրդին, ցույց է տալիս, որ շատ ավելի կարեւոր է, որպեսզի մենք ամուր ուսումնական օջախներ ստեղծենք Հայաստանում, որպեսզի չգնան դրսում ինչ որտեղ թողներվի ասել, այլ ասերված մտածողությամբ դավաճաններ չդառնան, հետեւաբար մեր բարերարներին ես կոչ կանեմ զուգահեռ ոչ միայն գիտական կենտրոնները աջակցել, որպեսզի ուղարկեն մեր ուսանողներին այլև այդ միջոցներ տրամադրեն, որպեսզի գիտության զարգացման գործը կազմակերպվի մեր ավանդական բուհերում եւ ավանդական գիտական հաստատություններում։ Ինչպես եք վերաբերվում Մանուկ Աբեղյանի ուղագրությանը, այն ոչ բոլորի կողմից է ընդունվել։ Գիտեք, առաջ ես ավելի խիստ եմ խոսում, պարզապես այսօր, որ մեզ ազգային միասնություն է պետք տարբեր չարիքների դեմ, ես չէի ուզենա, որ այդ կարծիքները տարբերակվեին, ասենք նորից բանավեճ հիմա մի հատ նոր տրոհում լիներ ուղագրության շուրջը, բայց ամեն դեպքում անվերապահորեն մենք կարող ենք ասել, որ բարեբախտություն էր, որ այդ ուղագրության բարեփոխման գործը կամ փոփոխության գործը հանձնարարվեց Մանուկ Աբեղյանին։ Շատերը պրիմիտիվ ձևով, պարզունակ ձևով ասում են, թե դա, ասենք, խորհրդային իշխանությունների պարտադրանքն է եղել, դա խորհրդային իշխանությունների պարտադրանքը չի եղել, դա եղել է ժամանակի հրամայականը, եւ այս խնդիրը մեր իրականության մեջ արծարծվել է արդեն 19-րդ դարի վերջերից, հատկապես արևելահայ իրականության մեջ, որովհետև արևելահայերն իր հոլովական համակարգով, բայական ուրեմն խոնարհումով այնպիսիներ, որ շատ ավելի մեծ խզվածք էր լինում ավանդական գրափարյան ուղագրության հետ, եւ Մանուկ Աբեղյանը այդ հարցերը բարձրացրել է 1890-ական թվականներից, եւ խորհրդային Հայաստանում ուրեմն նա այնպիսի ներդաշնակ ձևով է կատարում, ինչպես գիտեք, ուղագրական երկու բարեփոխում եղավ, առաջինը շատ արմատական էր, որը իրապես կտրեց մեզ գրեթե մեր անցյալի ավանդներից, եւ հատկապես փյուրքը ցնցվեց այդ բանից, բայց դա անգամ կշռադատված էր, եւ էլի Մանուկ Աբեղյանի կուռ մտածողության շնորհիվ էր, որ պետք էր համընդհանուր գրագիտություն, այսինքն այն, որ ասում են խրճիթների, չէ՞, չայնց որ ասում էր ամեն աղախին կարողանա պետություն ղեկավարել, կառավարել, հիմա ելակետը դա էր, որպեսզի ամբողջ հայ ժողովուրդը դառնա գրագետ, կարողանա սովորել, եւ
այդ ուղագրությունից հետո, այնուհետև 1940 թվականի մասնակի բարեփոխումից հետո, երբ որ վերականգնվեցին ավանդական ուղագրության որոշակի տարերը եւ մի քանի արտառոց, ասենք բառասկզբին գրվող որդի դեպքում վ որդի կամ երկու բաղաձայների միջև գրվող բոլոր ե-երը մնացին միայն ա-ից եւ վ-ից, հետո սրանով այն ներդաշնակ այսօրվա ուղագրությունը եղավ, շնորհիվ որի մենք Մանուկ Աբեղյանին կարող ենք համարել հայ ժողովրդի երկրորդ Մեսրոպ Մաշտոցը, եւ մենք հպարտությամբ կարող ենք գրել այս ուղագրությամբ առանց որևէ հոգեբանական տարակույսի։ Մանուկ Աբեղյանն նաև մեծ դեր է խաղացել բառանագիտության ապահովում, ռազմական տեխնիկայի, ռուս-հայերեն բառանը երկրորդը ունենք մենք, ինչպես տեսնում եմ։ Այո, գիտեք, շատ բառեր անցյալի ավանդական, անգամ դասական, դիցաբանական հասկացություններ, Աբեղյանը իր մտածողությամբ, իր անսահման գիտելիքներով այդ բառերին տվեց երկրորդ կյանք, օրինակ օթապարիկ բառը, չէ՞, դա օթապայիկ, այդ դիցաբանական բաներն են, չէ՞, որ Լևոն Շանթն էլ ասում է իջեք, իջեք, գերազներ, այո, այս երկնային ոգիներն են, որը դարձավ կոնկրետ օթապարիկ, կամ հրետանի բառը, ասենք այսպիսի շատ բառեր կան, որոնք Աբեղյանը կարողացավ բառակցումներ անել, սա շատ կարևոր է, եւ այս խնդիրը այսօր կա նաեւ մեր գիտության մեջ, որպեսզի մեր լեզուն չդառնա միայն ասենք համանքային, մշակութային, ինչքան է որ մշակույթի եւ գրականությունը առաջնային են, բայց այն ժողովուրդները, ովքեր պետություն ունեն, ովքեր պետական զարգացում ունեն, նրանք պետք է գիտության բոլոր բնագավառներում կարողանան ստեղծել առավելագույնս համարժեք տերմինը, եզրույթներ, եւ շատ կարեւոր էր որ այս առանցքային հարցի ակունքներում էլի խորթային Հայաստանի սկզբում կանգնած էր Մանուկ Աբեղյանը, որը պատվով կատարեց այդ գործը։ Նորից վերադառնանք այդ հարցին, հովանավորցություններ բառանագիտություն, որպեսզի գիր գրվի։ Դե գիտեք, այդ հարցը դժվար է, եւ ամեն դեպքում դա մի քանի հարցազրույցի թեմա է, ունակ ես որպես գրականցանից տներ են կարող եմ ասել, որ մեր յուրաքանչյուր հաստատություն ինչ որ ձևով իր գլխիճարը տեսնում է, եթե ասենք կան լավ գործեր, որոնք չեն հրատարակվում, սուտ կլինի։ Միգուցե ասենք պայմաններ պետք է ստեղծվեն, նյութական միջոցներ տրամադրվեն բուն հետազոտությունների համար, բայց ամեն դեպքում գոնե մեր ինստիտուտում չկա այնպիսի մի աշխատանք, որը հասնի իր ավարտին եւ չտպագրվի։ Դա լինի պետական հատկացումներով, դա լինի անհատ բարերարների միջոցով, ինչ ձևով, ամեն դեպքում այս խնդիրը լուծվում է։ Հետևաբար այստեղ մենք կարող ենք ասել, որ այդ հարցը չկա, եւ ես մի բան էլ կցանկանայի ասել, ճիշտ է, ամեն դեպքում մարդ ուզում է լավ ապրի եւ պետքա մասնագիտությունը նյութական առումով էլ գրավիչ լինի, բայց եթե մենք նկատի ունենք Մանուկ Աբեղյանին, որ նման հսկան, որ կարող է եվրոպական համալսարաններում մնալ եւ ընդեղի եվրոպական գիտական կենտրոնների զարդերից մեկը դառնալ, եկեք նայեք, եկավ Հայաստան, Էջմիածին եկավ, այսինքն իր կյանքը գիտակցաբար նվիրեց եւ իր կյանքի այդ լավագույն ժամանակների մի որոշակի մասը նվիրեց առօրյա այդ նյութական հոգսերին, մնացած ժամերից ժամ փախցրեց, որպեսզի կարողանա իր հիմնարար աշխատանքները ստեղծի, եւ ամեն դեպքում այսօր ապրողը որոշակիորեն մեր հայագետները, գիտնականները հաստատ Մանուկ Աբեղյանից ավելի լավ նյութական պայմաններ են գտնում, իհարկե կյանքը հսկայակայել առաջ է գնացել եւ այն ժամանակով այսօրվա համեմատելի չի, բայց Մանուկ Աբեղյանի օրինակը մեզ ցույց է տալիս, որ մենք պետք է ունենանք նաև նվիրում եւ ամեն ինչ չբացատրենք նյութական պայմաններով, առավել եւս ես կարծում եմ դա հայագիտության բնագավառում, որտեղ դրա հիմքում ընկած պետք է լինի նվիրումը։ Եթե առաջնահերթ դառնա նաև նյութական գործոնները, այստեղ էլի վտանգավոր միտումներ են առաջանում, որոնք մենք արդեն հստակորեն տեսնում ենք, երբ տարբեր կենտրոնների կողմից էլի մեր գիտնականների, հատկապես հայագիտության, փորձում են հավաքագրել եւ արդեն հակահայկական տեսակետները Հայաստանում անցկացնել։ Եթե դա առաջ արտասահմանում էր, այնուհետև փորձեցին այստեղից հավաքագրված մարդկանց միջոցով, հիմա փորձում են բուն դնել մեր երկրում, այսինքն բնականաբար մենք պետք է ինտեգրվենք աշխարհի առաջ, գիտական բոլոր նվաճումները օգտագործենք, գիտական մեթոդաբանությունը, բայց այն գիտակցության, որ մեր ազգային շահերի, մեր ազգային ավանդական ըմբռնումների եւ դասական հայագիտական պատկերացումների հարցում որևէ նահանջ մենք իրավունք չունենք անելու, եւ այդտեղ էլի մեր արժեք կանգնում է Մանուկ Աբեղյանի ֆենոմենը։ Գիտեք, ես էլ ասենք տարբեր առիթներով, որ գնացել եմ եվրոպական տարբեր երկրներ,
հոգեբանորեն ճշմվում ես այդ մեծության, վերահսկանչության մասշտաբների առաջ եւ հոգեբանորեն ինչ որտեղ մեր ազգային ամեն ինչը մի թվում է մի փոքր փոքրացած, մի փոքր նսեմացած եւ ես ապշում եմ Աբեղյանի վրա, որ այդպես Գերմանիայում սովորելով, Փարիզ գնալով Սորբոնի համալսարանում, բոլոր տեղերում նա իր հպարտությունը ազգային պահել է եւ առանցքային դրել է հայ ժողովրդի մշակույթը, հայ ժողովրդի բանահյուսությունը եւ աշխարհի գրականությունը մշակույթը հարաբերել է մեր գրականության հետ եւ ոչ թե մեր գրականությունը համարել է ածանցյալ համաշխարհային գրականության։ Նա նաեւ Կոմիտասի հետ ձեռնամուխ է լինում, չէ՞, ժողովրդական երկրի հավաքմանը։ Այո, 1000-ի ժողովածուն, որտեղ արդեն երևում եմ նկայել ասել երկու մեծությունների, հայ խոսքի եւ հայ հնչյունի, հայ երկի վարպետները, թե ինչպիսի սկզբունքներով են իրականացնում եւ կարելի ասել այս երկերի գրառումներն էլ բավականին բարդ կրկնակի խնդիր է առաջանում Աբեղյանի կոմիտասի առաջ եւ դա մեծ ուրեմն բանավեճերի տեղիք է տալիս, որ երբ որ հրատարակվում եմ, ինչքանով պետք է հավատարիմ մնալ տեքստին եւ ինչպես նաեւ երաժշտության եւ ինչքանով դա որոշակի կյորեն հղկել, փոփոխություն կատարել կամ ընտրել այն տարբերակները, որոնք ավելի մաքուր հայկական են եւ Աբեղյանն ու Կոմիտասը դա կարելի ասել է գերադրական աստիճանով անխաթար ձևով կատարում են եւ Կոմիտասը ծրագրել էր այդ գործը ամբողջական պոլսում տպի, հետո դա չստացվեց, այնուհետև Մանուկ Աբեղյանը 1930-ական թվերի վերջին, 1940 թվականին հայ ժողովրդական խաղեր, ուրեմն ծավալուն հատորով տպեց բան ժողովրդական խաղիկները, մշակելով նաև դրանց դասակարգման սկզբունքները եւ այստեղ երևում էր նաև Աբովյանի խոր սերը մեր ժողովրդական մշակույթի հանդեպ։ Գիտեք, էլի Աբեղյանի ֆենոմենը ինչ է, որ նա հավասարապես երկուղած վերաբերմունք ուներ եւ մի կողմից հասկանում էր հայ հնագույն դասական բանաստեղծությունը, ասիկա Վահագնի ծնունդից են մեր շքեղ գուսանական երգեր, այնուհետև նարեկացու դժվարին եւ խորունք տողերը, ինչպես նաեւ հայ գեղչկական երգը եւ հայ գեղչկական երգին նորից նույնը երկյուղացությամբ մոտենում, ինչպիսին մեր ուրեմն միջնադարյան բանաստեղծական գոհարներին, որովհետեւ տեսնում էր, որ հայ ժողովրդական երգն է, հայ ժողովրդական ստեղծագործությունն է ամեն ինչի սնուցող աղբյուրը եւ իրապես մենք փոքր ձևափոխելով Եղիշե Չարենցի Հովհաննես Թումանյանի մասին խոսքերը, որ Թումանյանն է անհաս Արարատը մեր նոր քերթության, կարող ենք ասել, որ Մանուկ Աբեղյանն է անհաս Արարատը մեր դասական նոր հայագիտության։ Շնորհակալություն։ Մեր հյուրն է Մանուկ Աբեղյանի անվան գրականության տնօրեն, բանասիրական գիտությունների դոկտոր Վարդան Դևրիկյանը։